Թոփ 10 նյութերի ամփոփումը Եվրամեդիա 24-ի եթերում։ Հայաստանում քաղաքական սկանդալ է հասունանում կապված պետական պաշտոնյաներին տրված բարձր պարգևավճարների հետ։ Տվյալների համաձայն պատգամավորները ստացել են շուրջ 670,000 դրամ, մինչդեռ գործադիր մարմնի որոշ ներկայացուցիչներ մինչև մի քանի միլիոն դրամ։ Այս տեղեկությունը մեծ դժգոհություն է առաջացրել հասարակության մեջ, հատկապես սոցիալական խնդիրների ֆոնին։ Ընդդիմությունը պահանջում է մանրամասն հաշվետվություն և հնարավոր քննություն։ Իշխանությունները դեռևս պաշտոնապես չեն արձագանքել, սակայն թեման ակտիվորեն քննարկվում է մեդիայում։ Վաշինգտոնում տեղի է ունեցել կարևոր հանդիպում Հայաստանի և ԱՄՆ-ի ներկայացուցիչների միջև։ Քննարկվել են առողջապահության ոլորտում համագործակցության հնարավորությունները և բարեփոխումների ուղիները։ Հայկական կողմը ներկայացրել է ոլորտում իրականացվող փոփոխությունները և առաջնահերթությունները։ ԱՄՆ ներկայացուցիչները բարձր են գնահատել համագործակցության հեռանկարները։ Այս հանդիպումը դիտարկվում է որպես ավելի լայն քաղաքական համագործակցության մաս։ Վերլուծաբանները նշում են, որ այսպիսի շփումները ուժեղացնում են Հայաստանի դիրքերը միջազգային հարթակում։ Քաղաքական գիտությունների դոկտոր պատմաբան Արմեն Այվազյանի դիտարկմամբ Իրանի շուրջ սրացումը կարող է անմիջապես ազդել Հայաստանի անվտանգության վրա, հատկապես հարավային սահմանների երկայնքով։ Սյունիքը լինելով Իրանի հետ կապող միակ ցամաքային ուղին ունի ռազմավարական նշանակություն և կարող է դառնալ լարվածության գոտի։ Տնտեսապես Հայաստանը կախված է Իրանի հետ առևտրից և էներգետիկ փոխանակումից, ուստի ցանկացած խափանում կհանգեցնի մատակարարումների խնդիրների և գների աճի։ Տարածաշրջանային սրացումը կարող է մեծացնել արտաքին ճնշումները ԱՄՆ-ի, Ռուսաստանի և Թուրքիայի շահերի բախման պայմաններում։ Բացի այդ հնարավոր են հումանիտար ռիսկեր, այդ թվում սահմանափակ չափի փախստականների հոսք Իրանից։ Այս պայմաններում Հայաստանի հիմնական մարտահրավերները մնում են արագ արձագանքման և ճգնաժամային կառավարման համակարգերի արդյունավետությունը։ Կորեացի ճանապարհորդ Յանգ Մինը ներկայացրել է իր այցը Լեռնային Ղարաբաղ, նկարագրելով այն որպես ամենածանր փորձություններից մեկը։ Նա նշել է, որ Ստեփանակերտում գրեթե ամենուր դատարկություն և ավերվածություն է։ Զբոսաշրջիկին թույլ չեն տվել ազատ տեղաշարժվել կամ այցելել հայկական կարևոր հուշարձաններ։ Նրա խոսքով, ամբողջ այցը խիստ վերահսկված է եղել և ուղեկցվել քարոզչական մոտեցմամբ։ Նա նաև նշել է ծառայությունների վատ որակը և կապի բացակայությունը։ Արդյունքում ճանապարհորդը եզրակացրել է, որ ներկայացվող վերակառուցման պատկերը չի համապատասխանում իրականությանը։ Արամ Այի նախագահությամբ անցկացված խորհրդակցությունում քննարկվել է տարածաշրջանային պատերազմի խորացումը։ Նա նշել է, որ պատերազմը նպատակ ունի փոխել ամբողջ տարածաշրջանի քաղաքական քարտեզը։ Ըստ գնահատականի Լիբանանը կարող է դառնալ հաջորդ ամենավտանգավոր գոտին։ Անդրադարձ է կատարվել նաև հայ համայնքների անվտանգությանն ու կրած վնասներին։ Նշվել է, որ հրթիռակոծությունները արդեն լուրջ հետևանքներ են թողել։ Վեհափառը կոչ է արել զգոնության և համակարգված գործողությունների։ ՀՀ քննչական մարմիններն ավարտել են զինծառայողի մահվան գործի նախաքննությունը։ Պարզվել է, որ Երևանի կայազորային հոսպիտալում բժիշկը չի իրականացրել պատշաճ ախտորոշում։ Արդյունքում հիվանդության բարդությունները չեն կանխվել և իրավիճակը վատթարացել է։ Վերջնական փուլում ախտորոշվել է ծանր հիվանդություն, որը դարձել է մահվան պատճառ։ Բժշկի նկատմամբ հարուցվել է քրեական գործ մասնագիտական պարտականությունները չկատարելու համար։ Գործը ուղարկվել է դատարան հետագա քննության համար։ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ կադաստրի կոմիտեի ղեկավար Սուրեն Թովմասյանը կգործուղվի Բելգիա։ Նա կմասնակցի Euro-Geographic ասոցիացիայի գլխավոր ասամբլեային։ Այսը նախատեսված է մայիսի 18-ից 20-ը Օստենդ քաղաքում։ Քննարկումները վերաբերում են քարտեզագրման և կադաստրային համակարգերի զարգացմանը։ Սա կարևոր է միջազգային համագործակցության ընդլայնման տեսանկյունից։ Մասնակցությունը կարող է նոր հնարավորություններ բացել Հայաստանի համար։ Երևանում ապրիլի 3-ից կփակվի կարևոր ճանապարհահատված 90 օրով։ Խոսքը Երևանի Սարալանջի պողոտայի հատվածի մասին է։ Փակումը պայմանավորված է հիմնանորոգման աշխատանքներով։ Այն կապում է մի շարք կարևոր խաչմերուկներ, ինչը կարող է լուրջ խցանումներ առաջացնել։ Քաղաքապետարանը կոչ է անում վարորդներին նախապես պլանավորել երթուղիները։ Վերանորոգումը նպատակ ունի բարելավել ճանապարհային ենթակառուցվածքները։
ՄԻՊ Անահիտ Մանասյանի հանձնարարությամբ իրականացվել է արագ արձագանքման այց։ Այցը կատարվել է Պաշտպանության նախարարության Երևանի կայազորային հոսպիտալ։ Պատճառը զինծառայողի ընտանիքի ահազանգն է եղել։ Քննարկվել են բուժման կազմակերպման եւ իրավունքների ապահովման հարցերը։ Զինծառայողը անձամբ ներկայացրել է իր խնդիրները։ Գործը գտնվում է ՄԻՊ-ի անմիջական վերահսկողության տակ։ ՄԻՊ-ի աշխատակազմը հայտարարել է, որ անհրաժեշտության դեպքում կիրականացվեն լրացուցիչ ուսումնասիրություններ եւ իրավական քայլեր։ Նշվում է նաեւ, որ զինծառայողների իրավունքների պաշտպանության հարցը պահվում է առաջնահերթ ուշադրության ներքո։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունը հրապարակել է վերջին շաբաթվա տվյալները։ Տվյալների համաձայն Երևանում գրանցվել է ավելի քան 5000 խախտում։ Հայտնաբերվել են հարյուրավոր ոչ սթափ եւ առանց իրավունքի վարորդներ։ Տասնյակ մեքենաներ տեղափոխվել են հատուկ պահպանվող տարածքներ։ Նմանատիպ իրավիճակ է նաեւ մարզերում, ավելի քան 16000 խախտմամբ։ Այս տվյալները վկայում են ճանապարհային անվտանգության լուրջ խնդիրների մասին։ Իրավապահները հայտարարում են, վերահսկողությունը կխստացվի առաջիկա շաբաթներին։ Միաժամանակ քննարկվում են խախտումների նվազեցման ուղղված լրացուցիչ կանխարգելիչ միջոցառումներ։